Այն այկիսներ, բոլոդ գիտեք, որ Հունվարյան այս սորերին քաղաքային հրապարակում միգապարան հայնակցական միության հետ համատեղ մշտապես անցկացվում է Ապարյանյան հին ամանորի տոնակատարություն։ Հայտարարում եմ, որ ավանդական դարձած այդ միջոցառումը այս տարի չի անցկացվելու, որով մեկ մեր հարգակի տուրտ եք մատուցելու Գյումրիում Ավետիսյաների ընտանիքի 6 անդամների հոգու հանգստության ու հիշատակին և աղոթելու փոքրիկ Սերյոժայի առողջության համար։ Փոխային է հայնակցական միության նախագահությունը որոշել է միջոցառման անցկացման միջոցները ուղել Ապարանի և Արագածի տարածաշրջանների Արցախյան հերոսամարտում զոհվածների տանիքներին, հայնական մեծ պատերազմի վետերաններին և բազմազավակ ընտանիքներին օգտության հարկացմանը, իսկ փոքրիկ Սերյոժայի հաշվի համարին կատկացվի 1 միլիոն դրամ։ Սիրելի համակարգացներ, թույլ տվեք հայնակցական միության պատվավոր նախագահ Աղվան Հովսեփյանի, միության նախագահության ու խորհրդի անդամների, Ապանի քաղաքապետարանի, համայնքի ավականու, համայնքների ղեկավարների, ձեր բոլորի, բոլոր ապարանցների անմից մեր խորին ցավակցություն ու զորակցությունը հայտնելու Ավետիսյաների, հարազատներին ու մերձավորներին, բոլոր գյումրեցիներին և բարձրաձայնելու մեր աղոթքն առաստված փոքրիկ Սերյոժայի առողջության համար։ Այդ աննկարագրելի ու ահավոր ոճերի ցնցել է ամբողջ ապարանը։ Եվ նրանք կամքի արտահայտությունը այսօր այս հրապարակում հոգե հանգստի առողջության և մոմավառության անցկացում է։ Յուրաքանչյուրս մեկ մոմ Ավետիսյաների հոգու հանգստության ու խաղաղության համար և Աստծո կամոք ոչ մնացած ընտանիքի 7-րդ անդամի փոքրիկ Սերյոժայի առողջության համար։ Պատմությունը փաստում է, որ դարեր շարունակ որքան էլ փորձել են հայ ժողովրդին նկատմամբ դավել հյուսել, նրանց ոչնչացնել ու բնաջնջել, սակայն այն ոչ ոքի չի հաջողվել և ոչ էլ կհաջողվի։ Մեր ժողովուրդը ավելի ու ավելի հառնել, դարձել ավելի հզոր ու ապարտելի իրազատ ու անկախ պետականությամբ, երզոր ինտելեկտով ու իմաստությամբ։ Համոզված ենք, որ փոքրիկ Սերյոժան կարողանա շարունակել ու ավելի զարգացնել իր գերդաստանը, կդառնա մեր ժողովրդի արժանավոր զավակներից մեկը։ Յուրաքանչյուր ապարանցու ընտանիք պատրաստական է իր հարկի տակ հետրվելու փոքրիկին, փայփայելու նրան, գուրգուրելու և հասցնելու լուսավոր նպատակին։ Աստված նրան պահապան։ Սիրելի բարեկամներ, այժմ հարթակը տրամադրում է մեր հոգևոր հայրերին հոգե հանգստի առողջություն կատարելու համար։ Սիրելի ապարանցիներ, սիրելի ավատացյա ժողովուրդ, այսօր բոլորս միասին և հոգևոր և աշխարհականաց դաս միասին մեկտեղ հավաքվել ենք և մեր աղոթքն ենք բարձրացնում առաստված Ավետիսյաներ ընտանիքի բոլոր ննջեցյալների հոգիների հանգստության համար և նաև փոքրիկ Սերյոժայի առողջության համար որպես աղոթք բժշկության։ Արագածո տնթեմեի դեմս Սրբազան առաջնորդի Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի և բոլոր Արագածոտնի ստմի բոլոր հոգևոր դասի կողմից մեր խորին ցավակցություն ենք բերում Ավետիսյաներ ընտանիքին, մեր խորին ցավակցություն ենք բերում ազգիս հայոց, որովհետև սա մեկ ընտանիքի վիշտ ու ցավ չէ, այլ համազգային է։ Եվ Հայաստան աշխարհից մեջ ոչրագործություն է կատարվել, որի համար աղոթք ենք բարձրացնում առաստված, որպես հանգստություն այդ ննջեցյալների հոգիներին և օրհնություն ազգիս հայոց, որպիսի դեմ կանգնենք ամեն տեսակ չարիքների ու պատուհասների, որպես մարտահրավեր կարող է ամեն ժամ ամեն պահ
կանգնել մեր ազգի ճանապարհին։ Պիտի խնդրեմ, որպեսզի ձեր ամեն մեկի աղոթքը խառնեք մեր եկեղեցու սրբազան հայրերի սրբալույս աղոթքին, եւ այդ աղոթները թող լույս դառնան Հայաստան աշխարհիս համար, եւ այդ աղոթները թող ուժ դառնան հայ ժողովրդիս դուլացած ծունկերը ուժեղանալում եւ տկարացած հոգին զորանալում եւ մտադնած միտքը պայծառանալում, որպեսի որպես մեկ ժողովուրդ, մեկ եկեղեցի, մեկ հավատք վերագտնենք մեր ազգային այն փառքն ու պատիվը, որ որպես ազգ Աստված սիրեց ու բազում բացառիկություններով օժտեց։ Պիտի խնդրեմ, որպեսի այս տարի առավել ևս աղոթակից լինենք մեկս մյուսով, եւ թող այդ աղոթքները օրհնություն դառնան ազգիս հայոց։ Աստված օրհնի, մենք հիմա կկատարենք հոգեհանգիստ, որի ավարտից հետո էլ բժշկության աղոթք կանենք մեր փոքրիկ եղբոր առողջության համար։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղեցի կանք քո, որպես երկինքս եւ երկրին, ըստ մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած, եւ մի տանիր մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեմ, զիքո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս, ամեն։ Օրհնություն եւ փառք հոր եւ օրդվո եւ օգֆույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Rosu me,
Տերն մեր Հիսուս Քրիստոս ասեց. Ամեն, ամեն ասեմ ձեզ, եթե ոչ ատնցորեն ու անկյալ հերքիր մեռանից ինքն միայն կա, ապա եթե մեռանիցի բազում արդյուհու սարնե, որ սիրես անձն յուր արձակես նա, և որ ատյազ անձն յուր աշխարիս այս միկ, իկյանսն հավիտենական սպահես ես նա, եթե ոգզիս պաշտիս ես կնիմ եգես է, և ուր ես տեմ անգև պաշտոնյայն իմ եղիցի, եթե ոգզիս պաշտիս է, պատվես ես նա հայնի, Գալստյան արքայության քո արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած դասավորյալ պայծառածոն Սուրբս քո աչակող մանդասուն զիդոյես Տեր եւ արարի չամենեցուն դատավոր կենթանի աչե մերելոց եւ քեզ վայելե փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն. Եվս խաղությանս Տեր աղաչեցու կնկարկեց հոևորյան։ Որդնություն և պարքոր և որդվո և ոգվույն սրպ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Վաստի վանդած և ամենայն վշտացելոց աղաչեցու կսպրգիչ են մեր Քրիստոս, զիվոր մեզ իստ մեզ և ողորմության երում և բժշկեցը սաղտս և սիվանդությունը սոգվոտ և մանոց առայցիրոց, ամենակալ Տեր Աստված մեր կեցու սև ողոր մեզ է։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Փարատյա ցավս եւ բժշկյա զիվանդությունս ի ժողովրդեն եկում է Տեր Աստված մեր, եւ շնորհյա ամենեցունս կատարյալ առողջություն նշանավ ամենահաղթ հաճիվքով, որով բարձեց տկարություն ազգի մարդկան եւ դատապարտեցես թշնամիս կենաց եւ փրկության մերով, դու ես կյանք մեր եւ փրկություն բարերար եւ բազումողորմ Աստված, որ միայն կարող ես թողուլ զմեղս և մեր ժել զաղթս և զիվանդությունս ի մեջ, որում հայտնի եմ պետ կայրած մերոց։ Պարքևիչը տպայրած պարքևյա զարած զողորմությունքո, ի վերա արարածոց կոցս տյուրական չուր պիտոյից, որոց հանապաս պարավոր յալքովի ամենասուրպ երորդությունը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Այն էր, որ էր գինս ես, Սուրբ երիցի անունքո, եկես է ակրայությունքո, երիցին կանքքո, որպես էր գինս երեկրի, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պատիսվել, որպես և մեր թողուխներոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պրկյած մեզի չարել,
զիքոյակայություն և զորություն և հար կավիտյանը սամիտենից, ամբեն։ Օրդնյալ լինենք Սուրբ Հոգու շնորներով, գնանք խաղաղության, մնանք խաղաղությամբ, և Տեր Իսուս Քրիստոսի շնորը մեզ ամենքիս հետ լինի, ամեն։ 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 Աստված օրհնի։ Սիրելի այնակիցներ, այժմ հայտարարում եմ լռության րոպե։ Խնդրում եմ մեկ րոպե լռությամբ արգենք Ավետիսյանների հիշատակը։ Այժմ մոմավառություն։ Even God.